Երվան քոչար, տեսիլք, Քրիստոս և Մարիամ Մագդաղենացի։ Ում տեսիլքն է պատկերված այս կտավում, Քրիստոսի, Մագդաղենացու թե քոչարի։ Փորձենք բացահայտել միասին ու վերլուծել այս ստեղծագործությունը տարբեր տեսանկյուններից։ Առաջին հայացքից տեսնում ենք, որ նկարի ձախ հատվածում պատկերված է Հիսուս Քրիստոսը, աջ հատվածում Մարիամ Մագդաղենացին, իսկ ետին պլանում Մագդաղենացուց ձախ և փոքր վեր պատկերված է սեղան։ Սկսենք վերլուծությունը քրիստոնյական տեսանկյունից։ Առաջինը հասկանանք վերնագիրը, տեսիլք։ Քրիստոսը խաչվելուց հետո առաջինը երևաց Մարիամ Մագդաղենացուն։ Հովանեսի ի կամ 20-րդ Քրիստոսի հարությունը և երևումը, Թովմասի թերահավատությունը գլխում ասվում է, մեջբերում եմ 11-րդ նախադասությունից սկսած։ Բայց Մարիամը գերեզմանի մոտ կանգնած էր դուրսը և լաց էր լինում, և լաց լինելիս ծրվեց, մտիկ արավ գերեզմանի մեջ, և տեսնում է երկու հրեշտակ սպիտակ հանդերձներով նստած, մեկը գլխի կողմին, մյուսը ոտների կողմին, որտեղ որ Հիսուսի մարմինը դրված էր։ Եվ նորանք ասացին նորան, ով կին, ինչու ես լաց։ Նորանց ասաց, նորա համար, որ իմ տիրոջը վեր առան և չգիտեմ, թե ուր դրին նորան։ Եվ երբ որ սա ասաց, դարձավ իր ետին կողմը և Հիսուսին տեսավ կանգնած։ Եվ չգիտեր, թե Հիսուսն է, Հիսուսը նորան ասաց, կին, ինչու ես լաց լինում, ում ես որոնում։ Նա էլ կարծելով, թե պարտիսպան է, ասաց նորան, Տեր, եթե վեր առար նորան, ասա ինձ ուր ես դրել նորան, որ ես վեր առնեմ նորան։ Հիսուսը նորան ասաց, Մարիամ, և նա դարձավ և ասաց նորան, Ռաբունի, որը կթարգմանվի վարդապետ։ Այստեղ ուշագրավ է պարտիսպան կամ այգեպան արտահայտությունը, որը նկարչության մեջ որպես եկեղեցական աստվածաշնչյան ալեգորիա ներկայացվում է իբրև դրախտի կամ եկեղեցու մշակ։ Այգին և տաճարը դրախտն է, ինչու եկեղեցու, քանի որ աստվածաշնչում եկեղեցին տաճարը կրում է նաև դրախտի սիմվոլը։ Իսկ հայ առաքելական եկեղեցում տաճարը հենց ինքը մարդն է, այստեղից են առաջացել, փնտրեք տաճարը ձեր մեջ, փնտրեք դրախտը ձեր մեջ, կամ Իվերին Երուսաղեմ արտահայտությունները։ Կտավում պատկերված Մարիամը ծնկել է, և աջ ձեռքը դեպի Քրիստոսը, լինելով նրան շատ մոտ, չի դիպչում։ Նախ Քրիստոսի ձախ ձեռքը ձուլված է ֆոնին, թափանցիկ է, տեսիլքի խապկանքը ստեղծելու համար։ Եվ հետո Հովանեսի ավետարանի կրկին 20-րդ գլխում Քրիստոսը Մարիամին ասաց. Մի դիպչիր ինձ, որովհետև դեռ չեմ ելել իմ հոր մոտ։ Եթե պատկերում Քրիստոսն է Մարիամի տեսիլքի ժամանակ, ապա ինչու է նա վեր ելնելու փոխարեն իջնում և ուր է գնում։ Այս պատասխանը նկարի կենտրոնում է, որտեղ ուղակի սեղան չէ, որ պատկերված է։ Սա հենց տաճարի խորան է։ Ուշադրություն դարձրեք, քոչարի պատկերած սեղանը նման է հայկական եկեղեցու խորաններին։ Սեղան, որը երկու կողմերից ունի խորշեր, որոնք հայկական ճարտարապետության մեջ խորհրդանշում են անխախտելիություն, և նրանք ժամանակին ծառայել են երկրաշարժերի համար, շարժումը տատանելու նպատակով։ Ահա այսպիսի խորշեր ունեն նաև եկեղեցիների պատերը։ Խորշերն իրար են միացված մի լաթով, ինչ կտոր է սա։ Այս հարցի պատասխանը տալիս են Քրիստոսի ձեռքերն ու ոտքերը, որոնց վրա դեռ թարմ է նեխերի հետքերը։ Այսինքն Քրիստոսը նոր է խաչված։ Մատթեոսի ավետարանի 27-րդ գլխում ասվում է, մեջբերում եմ 50-րդ նախադասությունից սկսած, Հիսուսը դարձյալ մեծ ձայնով կանչեց և արձակեց հոգին, և ահա տաճարի վարագույրը երկու ճղվեցավ, վերևից միջև ցածը, և երկիրը շարժվեց։ Ինչպես ասում է, վարագույրը երկու ճղվեցավ։
Մենք տեսնում ենք, որ կտավի ձախ հատվածում քոչարը պատկերել է պատրված վարագույրի թելերը։ Վարագույրի տակ պատկերված է կոտրված սկի։ Իրական սկիհը պատկերվածից այլ է, բայց այս ֆորման ընդունված է նկարչության մեջ։ Ահա սակայն նաև Ռուբլյովի մոտ կոտրված սկիհից թափված երևում է կլոր ֆիգուրներ։ Ինչ է սա։ Ոսկե դրամներ։ Խոշորացնենք պատկերն ու կտեսնենք, որ կլոր ֆիգուրները հարթ չեն։ Քոչարը դրանք պատկերել է խորթու բորդ, եւ ակնհայտ երևում են մանր անցքեր։ Ահա սա հենց հաղորդության նշխար հացն է, որի մի երեսին դրված է քահանայական կնիքը։ Կնիքը խմորի վրա պատկերում է խաչ կամ գառ։ Սա հենց Քրիստոսի խորհրդանիշն է։ Հիշենք վերջին ընթրիքը։ Քրիստոսն ասաց. «Առեք, կերեք, այս է մարմինն իմ»։ Իսկ կտավում պատկերված է հակառակ կողմը։ Պատարագների ժամանակ քահանաները երբեք նշկար հացը հակառակ երեսին չեն դնում։ Նրանք միշտ սկիհի մեջ մահզմայի վրա կնքված կողմը դեպի վեր են դնում։ Հաղորդության հացը Քրիստոսն է, բայց այստեղ հացը հակառակ կողմով է դրված։ Ինչ է սա նշանակում։ Քրիստոսը երես է թեքել մեզանից, թե նեղացել է։ Իսկ սկիհի տակ պատկերված են թերթեր, որը դուրս է գալիս թերթերի շրջանակից և ծածկում է Քրիստոսի ձախ ձեռքը։ Այսինքն, ես եմ կենթանին գիրը։ Հավանաբար այս խորհրդանիշ օգտագործելով քոչարը ցանկացել է ցույց տալ, որ Քրիստոսը եկավ, հինգ տակարանին ավելացրեց նորը և այս միջոցով հաստատեց նոր ուխտը։ Եթե ուղիղ գից տանենք Մագդաղենացուց դեպի սկի, ապա Հիսուս Քրիստոս կստացվի եռանկյունի։ Բացի երրորդության գաղափարը, սա հավանաբար նաև խորհրդանշում է մեկ կտավում Աստվածաշնչյան երեք իրադարձություններ։ Առաջինը՝ խաչելություն, վերքերը դեռ թարմ են, իսկ տաճարի վարագույրը պատրված, երբ արդեն Քրիստոսը խաչի վրա էր, և երկրորդը՝ հարություն, Մարիա Մագդալենացու տեսիլքը։ Իսկ որն է երրորդ իրադարձությունը։ Ահա, այստեղ է թաքնված նախորդ անպատասխան մնացած հարցի գաղտնիքը. ուր է իջնում Քրիստոս։ 1922 թվականին քոչարը մեկնում է Սուրբ Ղազարի Մատենադարան, որտեղ ուսումնասիրում է հայկական մանրանկարչության հարուստ հավաքածուն։ Հայկական մանրանկարչություն ուսումնասիրած քոչարը իր այս կտավում կիրառել է Կիլիկիո մանրանկարչական դպրոցի կանոններից մեկը։ Քրիստոսի ոտքը դուրս է հանել շրջանակից։ Սա հայկական մանրանկարչության մեջ ընդունված բան է, քանի որ սրբերը կամ Աստված չեն կարող լինել ուղանկյունու կամ շրջանակի մեջ։ Այստեղ քոչարը պատկերել է շրջանակ, որը հին է։ Սա է ընդհանրապես շրջանակի վրա արված կանաչ հետքերը։ Այս հետքերը հատուկ է պղնձյա առարկաներին, որոնք խոնավայրում մնալուց ժանգոտում են։ Ժանգի այս տեսակը ունի ժողովրդական մեկնություն։ Նագար, նագարակալել։ Հավանաբար նկարիչը այս դետալն օգտագործելով փորձել է ցույց տալ, որ միջև Քրիստոսի գալը հավատքը նագարակալած էր, ժանգոտած էր։ Հիշենք փարիսեցիներին։ Քրիստոսի ոտքի տակ պատկերված է սև ֆոն։ Սև ֆոնը հայկական մանրանկարչության մեջ օգտագործվում է որպես դժոխքի պատկերավորման միջոց։ Եթե սև ֆոնը դժոխքն է, ապա դժվար չէ կռահել, թե ուր է նա գնում։ Խաչելությունից հետո Քրիստոսն իջավ դժոխքը ավերելու։ Այս է վկայում Մատթեոսի 27:52 պարբերությունը։ Եվ ահա գերեզմանները բացվեցան, և Սուրբ Ննջեցյալները հարություն առան։ Եվ գերեզմաններից դուրս գալուց հետո Սուրբ Քաղաքը մտան, և շատերին երևեցան։ Դժոխքի ավերման թեմայով բազմաթիվ նկարներ կան, հատկապես հայկական մանրանկարչության մեջ։ Սա էլ երրորդ իրադարձությունը։ Որն է դժոխքը։ Եթե նայեն Քրիստոսի աչքերին ներքևից, աչքերը փակ են։
Իսկ եթե նայենք ուղիղ, աչքերը մեզ են նայում։ Կարծես Աստված ասում է. Ձեզ ներքևում թվում է, թե չեմ տեսնում ձեր հանցանքները, բայց գալու է օրը, որ ուղիղ նայելու եմ ձեր աչքերի մեջ։ Հիմա նայենք Մագդաղենացու աչքերին։ Վերևից նայելիս թվում է, աչքերը հառածեն վեր։ Սակայն երբ նայում ես ուղիղ, աչքերը նայում են դեպի քեզ։ Կարծես սարսափած։ Սա գուցե խորհրդանշում է, որ այս կինը գիտի, թե ինչ կլինի, եթե Քրիստոսն իջնի դժոխք։ Քանի որ Քրիստոսը ուղիղ է նայում, կարելի է ենթադրել, որ քո ճարը Քրիստոսին պատկերի միջոցով բերում է դուրս։ Այսինքն դժոխքը հենց այս աշխարհն է։ Ուշադրություն դարձրեք, Քրիստոսի ոտքերի տակ գորգ է փռված։ Վերջինը նկարի ձախ մասում հատված է։ Կարելի է ենթադրել, որ նրանք եկեղեցու բեմում են։ Նայեն Քրիստոսի ծնկներին, աջ ծունկը նման է մարդու գանգի։ Մի տեսակ չարախնդում է, իսկ հիմա նայենք ստվերի հետ միասին։ Կարծես ամբողջական մարդու պրոֆիլ լինի։ Հավանաբար սա դժոխքից սատանայի ստվերն է Աստծու ոտքին։ Հայկական մարանկարչության մեջ սովորաբար սատանան կամ դևերը միշտ էլ պատկերվում են Աստծո ոտքերի տակ։ Սրանով կարծես կրկին փաստվում է, որ Աստված իջնում է սատանայի բույնն ավերելու, իսկ վերջինս կարծես թեքվել է և պատրաստվում է փախուստի։ Նայենք Քրիստոսի դեմքին ուղիղ, ավելի մոտ, նա այնքան էլ ժպտադեմ չէ, իսկ հեռվից ժպտում է։ Ուշադրություն դարձնենք Մարիամի աջ ոտքին, որը բավականին մոտ է շրջանակին։ Հավանաբար Մարիամը ևս ցանկանում է դուրս գալ շրջանակից։ Ով էր Մարիամ Մագդաղենացին, անառակ կին։ Եվ դա ընդգծելու համար շատ նկարիչներ նրան պատկերել են պարանոցը բաց։ Բայց քո ճարի մոտ ինչու է Մարիամը կիսամերկ։ Պաուլը Վերոնզան ունի Քրիստոսի խաչելությունը վերնագրով կտավ, որտեղ Մարիամ Մագդաղենացին գրեթե նույն կեցվածքով է, տարբերությամբ բնականաբար հագուստի։ Փորձենք հեռանալ քրիստոնյականից և վերլուծությունը շարունակել աշխարհիկ տեսանկյունից։ Ով էր Մարիամ Մագդաղենացին, ինչ կերպար էր։ Մարիամ Մագդաղենացին անառակ կին էր, և նրա կերպարը հիմք դարձավ բոլոր վեպերի հետագա պիեսների անառակ կանանց կերպարը ստեղծելու համար։ Այս կնոջ կերպարը հատկապես գնոստիկական գրականության մեջ հատկանշական դեր ունեցավ։ Գնոստիկները փորձում էին պարզաբանել, թե ինչպես է մարդն ընկել այս նյութական աշխարհի մեջ և ինչպես պետք է ազատվել։ Նրանք գտնում էին, որ հոգին սկիզբ է առել մի ուրիշ աշխարհում, ուրիշ Աստծո կողմից, և այստեղից հետո պետք է վերադառնա նրա մոտ։ Գնոստիկյան ամբողջ ուսմունքը հիմնված էր հայտնության գաղափարի վրա։ Եվ ահա Մագդաղենացին ունեցավ այդ հայտնությունը։ Քրիստոսն արգելեց քարկոծել Մարիամին, իր վրա վերցրեց նաև Մարիամի մեղքերը և տարավ փրկության ճանապարով։ Ինչ են փնտրում բոլոր անառակ կանայք։ Տղամարդ, որը նրանց կընդունի այնպիսին, ինչպիսին կան, և ահա Քրիստոսն ինչպես ընդունեց Մարիամին, և կվերցնի նրանց մեղքերն ու կփորձի օգնել դուրս հանել դեպի փրկության ճանապարհ։ Այստեղ առաջ է գալիս հավասարության թեման։ Ովքեր էին հավասար և որտեղից սկսվեց անհավասարությունը։ Ադամն ու Եվան, նրանք լինելով տարբեր սեռի մարդիկ, մեկը մյուսին հավասար էին միջև մեղք գործելը և դրախտից վռնդվելը։ Վռնդվելուց հետո նոր միայն Աստված ավելի գերադրական դարձրեց տղամարդուն։ Պատկերում Քրիստոսը մերկ է։ Ինչու է քո ճարը մերկ Աստված պատկերել։ Արևմտյան Եվրոպայի տարբեր երկրներում դարերի ընթացքում հյուսվել են զանազան պատմություններ Աստվածաշնչյան հերոսների մասին, որոնք բնականաբար չկան Սուրբ Գրքում։ Այդ ոչ քրիստոնյական պատմություններից է նաև, որ իբր Մարիամ Մագդաղենացին ու Քրիստոսը ամուսնացած են եղել։ Ավելին նրանք
զավակ են ունեցել, որը հետագայում դարձել է մեծ պահապանների արքայատոհմի նախահայրը։ Այստեղ, եթե մենք ծանոթ չլինենք Վերնագրին, տեսնում ենք մեր տղամարդու կին։ Եթե խոշորացնենք պատկերը, կտեսնենք, որ տղամարդու աչք կուրծքը ոչ այլ ինչ է, քան աչք։ Նայենք աչք ձեռքին, կրկին աչք է, նման ձկան կամ թրջնի։ Այսինքն տեսնելու համար աչքերը պարտադիր չեն, բայց Մարիամը ծնկած է, որը ևս անհավասարության գաղափար է։ Իսկ եթե կենտրոնում դրվածը մի պա դադարենք ընդունել որպես սկի, քանի որ աչ հատվածը սիմետրիկ չէ ձախի հետ, պատկերը նմանվում է թրջնի։ Թրջունը մուգ գույնի է, սա կարող է լինել աստվածաշնչյան այլաբանության մեջ որպես, օրինակ, Նոյի ագռավի խորհրդանիշ, որին կերակրում ու պահպանում էր Նոյը, բայց նա թռավ ու ետ չվերադարձավ, կորավ ջրերի մեջ։ Այս պարագայում, եթե խորհրդանիշը հացը Աստվածը, հետևաբար ստացվում է, որ թռչունը սև ագռավները մարդիկ են, ովքեր ուտելով այդ հացը մոռանում են նրան։ Աշխարհի քարտության մեջ հանգեցին կնոջ և տղամարդու հավասարության, որը աստվածաշնչյան ամբողջ իրադարձությունների մեջ համընկնում է միայն Ադամի ու Եվայի իրադարձության հետ։ Նրանք էին նաև միակ մերկ կերպարները աստվածաշնչում։ Իսկ ինչ է խորհրդանշում մերկությունը։ Ամեն բան տեսնել այնպիսին, ինչպիսին որ կա, առանց օժանդակ միջոցների։ Գուցե այս կտավում քոչարը հենց դա էլ նկատի է ունեցել, այսինքն Աստծուն որոնենք առանց օժանդակ բաների։ Իսկ Մարիամի մերկությունը Աստծո առաջ կարող է խորհրդանշել, որ մենք ևս ամեն պարագայում մերկ ենք երևում Աստծո առաջ, այսինքն մեր բոլոր գործողություններին հետևում է նրա ամենատես աչքը։